Ընդեղ կստեղծվի, ոչ թե ստեղ կփակվի, ընդեղ կբացվի, այլ կստեղծվի լրիվ ուրիշ մի բան, համապատասխան տվյալ քաղաքի հնարավորությունների մակարդակի։ Այսինքն այլևս չի լինի, եթե ասենք Աբովյանյան մանկավարժական համալսարան, այլևս չի լինի մանկավարժական համալսարան այնպիսին, այնպես կո օրենսդրը, այլ կլինի։ Բայց այս կշահեն մասնավոր բուհերը, որտեղ է դասավորական անձնակազմը, որ չի գնաք նա, իսկ չեն գնա հիմնականում լավ դասավորները, ում պահանջարկը մեծ է և տարբեր տեղերից նրանց անդադար հրավիրում են, նրանք արդեն կանցնեն մասնավոր